Բարևներ բոլորին, ժողովուրդ, այսօր մենք խաղում ենք Minecraft, շատ հետաքրքիր ինձ թվում է կանցնի այսօրվա սերիան մեր, նայեք, ուրեմն ոնց որ տենում եք, ես 40 հատ ալմազ ունեմ, 25 հատ իզումրուդ, գնացել եմ քարանձավներից եմ քանդել, էս ինչ գյուղացի է ստեղով գնում, չհասկացա, էս ինչ գյուղ է, ես ուզում էի առաջ գայ տենա ինչ կա, ստե էն արդեն գյուղային գյուղացին էլ վկա, էս ինչ լավ գյուղ է, էս ինչ թույն տուներ ա, էս ինչ թույն տուն ա, էս ինչ ա, ոնց որ ջարդված տեղ լինի, հələ գնանք, սպասեք, էս քարանձավներից եմ, հա, էսի քանդել եմ, սրանք, սա 40 հատ, իմ մոտ երկաթից կիրկա կար, բայց ջարդվել է այդ երկաթից կիրկան, ստեղ որտեղ է գյուղապետի տունը տենաս, սպասեք, ես մի հատ մտնենք էս տունը, գյուղացուց հարցնենք, բարև գյուղացի, ստեղ ձեր գյուղապետի տունը որտե՞ղ է։ Բարև, էս ոնց որ նոր մարդ ես։ Ուրեմն մեր գյուղապետի տունը սենց թեքվում ես ձախ, այսինքն իմ տնից հելնում ես, թեքվում ես ձախ, տենց ուղիղ գնում ես, ամենավերջի մեծ, շատ մեծ տունն է, էնա մեծ տունը։ Լավ, ապրես շատ գյուղացի ջան։ Ես գնացի դե։ Լավ է գյուղացիներ են բարի, օգնեցին։ Էս ա այդ տունը ոնց որ։ Պիտի որ ես եմ հենա գյուղապետ, հələ։ Էս ինչ լավ տունի։ Էս։ Այ։ Բարև գյուղապետ։ Բարև, բարև։ Բա դու ո՞վ ես, ի՞նչ ա եղել։ Ես նոր մարդ եմ, եկել եմ ձեր գյուղում մնամ, էլի, կարամ ձեր գյուղում մնամ, ինձ տուն տաք։ Դե հա, կարաս։ Բայց երեխեն ի՞նչ գործ ունի ձեր տան մեջ։ Հեչ, էլի, գյուղացու երեխա է էլի։ Ուղղակի եկել ա տունս խաղա։ Հա։ Էս ինչ պուճուր։ Լավ։ Կարաս, ավելի ճիշտ չէ, լավ։ Դու ա տեղը կարաս ասես ես գնամ։ Չէ, ես քեզ ցույց կտամ որ տունն է։ Դե լավ, ոնց կուզես։ Դե մենք գնանք, դու ինձ ցույց կտաս որ տունն է, ինձ կտաս։ Հա, արի հետևիցս։ Լավ։ Ահա եկանք գյուղապետ ջան, դե ինձ ասա, էս տունն ես տալիս։ Հա, էս տունն եմ տալի, ձրի, կարաս փողը չտաս։ Չէ, ոնց տենց կլինի, ուզում ես էս սրանք վեկալ, էս փողերը։ Հա, վեկալ, ընկավ։ Տես ոնց կլինի, էս ինչ լավ գյուղ է։ Դե, ավելի լավ է ձրի վերցնես։ Դες որ ավելի լավ է ձրի վեկալ, էսի շատ թույն տուն ա էլի։ Դες որ ավելի լավ է էս տունը քեզ վեկալ, դե մեջը լիքը տեխնիկաներ կա։ Հա, դու էլ ես իզումրուդները վեկալ։ Չէ, լավ ա, մերսի, ես ունեմ իզումրուդներ։ Էսի քեզ նվեր էս տունը։ Հավես իզումրուդների համար է ապրես, արի հետ վեկալ։ Դու էլ ես լավ տղա, ապրես։ Դու մեր գյուղում հաստատ լիքը ժամանակ կմնաս կամ անվերջ կմնաս մեր գյուղում։ Հա, հարց չկա, շատ լավ գյուղ ա ձեր գյուղը։ Հա, էս ինչ լավ գյուղ ա ձեր գյուղը։ Բայց մալադեց, դուք եք սարքել։ Հա, սախտաները մենք ենք, էլի սարքել տանջվել ենք։ Հա, շատ թույն գյուղ ա, ու տուն ա։ Էս տունը մանավանդ շատ բոմբ ա։ Կարամ մտնեմ նայեմ։ Հա, մտնի նայ։ Հələ մտնենք նայենք։ Օ, ինչ պեչկաներով, իսկ կռովատից կոմպյուտերով, բայց հələ հոսանք չկա, ոնց որ քաշած։ Ստեղ դարակներ, ստեղ նստելու տեղ ա, մոլոդեց, էս ինչ լավն ա։ Ստեղ նկարներ ա, ստեղ խալաջինիկ էլի, հոսանք չկա, հետաքրքիր ա։ Ստեղ էլ էլի դարակներ ու ստեղ լվացվելու տեղ, էս ինչ թույն տեղեր ա։ Ստեղ էլի բան։ Գյուղապետ ջան, ապրես, շատ թույն ա, բա էդ հոսանք չեք քաշե՞։ Դե հələ չէ էլի, բայց հոսանք կքաշենք անպայման։ Նենց որ էս քանի օր սենց առանց հոսանքի մնա, մինչև հասկանանք ոնց ենք հոսանք քաշը, ու տենց էլի, մի քիչ սպասել ա պետք։ Ա, Լավ, ես քեզ հասկացա, գյուղապետ ջան, դե քանի որ դու ես տունից ջրի տվեցիր, ես սաղ գյուղացիներին, սաղ գյուղին հավաքում եմ իմ տան այս կողքի մասում, այս տան կողքի մասը, իմ տան այս կողքի մասը, էլի, էս ինչ թույն պատուհանները, շատ լավն է, լուսամուտները։ Իմ տան այս կողքի մասում չմոռանաք, հա, ժամը 5-ին, ժամը 5-ին կգաք։ Իրիկունը ժամը 5-ին կգաք իրիկվա, հա։ Դե հա, հարց չկա, բայց ի՞նչ ես անելու։ Կգաք կիմանաք։ Դե լավ, գյուղապետ ջան, էսի հիմա իմ տունն է, հա։ Հա, կարաս գնաս վայելես։ Ապրես, ապրես շատ գյուղապետ ջան։ Ստեղ փաստորեն շատ թույն բաներ կա, հա, էսի չէի տեսել, էս էլ է լավ, սենց նկարներ, սենց էս էլ չէի տեսել, ինչ լավ բաներ ա։ Շատ բոմբ թույն տուն է։ Մենք ինչ սիրուն ասենք ամեն ինչը սարքած, չէ, լուրջով, լուրջ մալադեց էլի էս գյուղին։ Դե լավ, գյուղապետ ջան, դե դու չմոռանաս, սաղ գյուղացիներին կհավաքես մեր այս բանի մոտ, իմ տան կողքը։ Կգաք կտենեք ինչ եմ անում, հա։ Լավ, հարց չկա, դե ես գնացի իմ տուն։ Լավ, դե գնա, հաջող։ Ուրեմն, ժողովուրդ, հիմա դուք կասեք, թե ինչի համար էիր այտենց ասում, որ իրիկունը 5-ին իրանք գան հավաքվեն էս քո տան կողքը, հա, կստաջ, էս էլ ա իմը, նայեք ինչ լավն ա։ Ու դուք նկատեցիք, ինձ թվում ա, որ ես game mode եմ, մի խոսքով, ես game mode եմ։ Հիմա դուք ինձ թվում ա նկատեցիք արդեն։ Մի խոսքով, ես ուզում եմ էս գյուղի համար մի հատ շնորհակալությունս հայտնել իրանց, որ իրանք ջրի առանց իզումրուդ ինձ տվեցին էս գյուղը, էս բոմբ գյուղը։ Այլ ճիշտ չէ, գյուղը չէ, էս բոմբ տունը շատ լավն ա, ու դաժե ասում ա, կարող ա էլի նոր բաներ եմ ավելացնել էս տան մեջ։ Ես դրա համար իրանց կանչեցի մեր տան կողքը, ու հեսա կիմանաք, թե ես ինչ եմ անելու, բայց մի վայրկյան համբերեք։ Ես հեսա ձեզ ցույց կտամ։ Իրանք որ տվեցին ջրի էս տունը ինձ, էս տունը դե շատ թույն տուն ա, դրա համար մենք հեսա կհայտնենք իրանց մեր շնորհակալությունը։ Ուրեմն վերցնում ենք սրանք։ Արդեն իրիկուն ա։ Կստացի, արդեն իրիկուն ա, նենց որ բան ա, հա, իրիկունն էի ասել իրանց որ գան, ես էլ game mode եմ վերցրել, տենց ասել եմ, որ տան game mode ինձ, որ ես դե բան սարքեմ, մի խոսքով սենց հիմա սարքում ենք, էս սաղ սրանք, էս վերցնում ենք, դնում ենք ստեղ, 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 սենց հատ-հատ դնելով գնում ենք, սենց, սենց, մի վայրկյան, ահա, ահա, ստե թույն բոմբա, всё, ստեղ էլ ենք դնում, ստեղ էլ, ստեղ, ահա, արագի մեջ շարեցինք, վերջացրեցինք, հիմա մեզ ինչ ա պետք, մեզ պետք է սրանք գցել, սրանք գցել, բանը, հա, մեզ պետք է ուտելիքներ, ճիշտ է, դրա համար մենք ուտելիքներից կարանք վերցնենք, օրինակ, սրանք, օրինակ, հələ նայեք ինչ սիրուն էս բոմբ բաները, պանիր ենք վերցնում, էս ենք վերցնում, թե էս մի վայրկյան խմոր ա, այս խմորը չենք վերցնում, լավ, պանիրը վերցնում ենք, էս ենք վերցնում, էս, էս, էս գցենք իվենտար, հիմա էս սաղ ինչքան վեճ կա գցենք իվենտար ու սկսենք վեկալել սրանք։ Օպա, էս ինչ թույնն ա սա, օպա, դզեր, շատ թույն բաներ կա ստեղ։ Էլ ինչ կա, օրինակ, դանակ, տոմատ, օ, էսի կվերցնենք, էսի կվերցնենք, էսի կվերցնենք, Էսի կվերցնենք։ Մենակ արագացնել ա պետք, որտեվ հեսա գյուղացիները հասնելու են։ Ես էլ պիտի հասցնեմ ամեն ինչը անեմ, էլի։ Հիմա էս սաղ սենց վերցնում ենք, դնում ենք ստեղ։ Էլ ինչ կա, որ կարանք վերցնենք։ Ստեղ սրանք կարանք վերցնենք։ Սենց թույն բաներ ա, լավ էլ ուտելիքներ կա ստեղ։ Էս նույն բանը վերցրեցի։ Ահա, թույն ա պրոստը։ Շատ ուժեղ ա, շատ լավ ուտելիքներ ա ստեղ։ Դրա համար ես ասեցի, որ ինձ game mode տան, որ ես էս բոմբ ուտելիքները վերցնեմ մեր էս գյուղացիների համար։ Դե վերջի վերջում էս ջրի տվեցին, չէ՞, էս մեր տունը։ Ստե սուշի, օ, ինչ թույն ա ստե ռոլ, ըհը, ռոլ, էս էլ ենք վերցնում, մեկ էս վերջին բանը վերցնենք ստեղից, օրինակ էս մեկը վերցնենք, կդնենք, ըհը, նա էսի, ճիշտ մի վայրկյան, մոռացել էի, սպասեք, մեզ պետք է վերցնել բան, թավա, է, ինչ թավա, աման, սպասեք, աման չեմ վեգալել, ամանը մի վայրկյան գտնենք, հեսա արդեն ժամն ա, չէ, էսի աման չի, ամանը որտեղ ա, ամանը, ստեղ աման չկա, ստեղ չէ, ստեղ չկա, է, ո՞ւր ա, այ քիզ բան, ստե աման պետք է լինի, ահա, հեսա, всё, գտանք ամանները, արդեն գիշեր ա ընկնում, հեսա շուտ, հեսա շուտով գալու են, էս ամանը դնում ենք ստե, մի վայրկյան, ահա, всё, սպասեք, ահա, հեսա ամանները շարելով գնում ենք, այսենց դնում ենք սա ամանները, ահա, всё, թույն ա։ Ուրեմն, всё, ամաններ դրեցինք ու կարելի է արդեն դնել այստեղ սուշի, էսի, ահա, թույն ա, բոմբա պրոստը։ Ինձ թվում ա սաղի դուրը կգա էս ուտելիքները։ Հետո մենք էլի չենք վեկալել։ Սրանք էլ պետք չի, այս սենդվիչը, այսի ստեղ կդնենք, ստեղ էս යաշիկները կշարենք էս հետևի մասը, ահա, երկու, մեկ, երկու, էս էլ යաշիկը մեկ, երկու, всё, թույն, բոմբա։ Մնաց մեզ, հեսա մի քանի հատ է դնենք, էսի կանանք մի վայրկյան սրանք օրինակ դնենք էս մեր սեղանին, ոյ, խամում եմ, սպասեք էսի հանենք, ստե ոնց հասկացա մեզ էլի լիքը աման ա պետք գալու, հենց որ ամանների համար պետք է գանք ստեղ, ու ստեղից այդ ամանները վերցնենք։ Չէ, բոմբա, լավ է սեղան գցեցի էլի։ Մեզ պետք է հիմա ամանը գտնեմ ու որ էր այդ ամանը, աման, աման, վերջ ժողովուրդ ջան, գտա, ստեղ սաղ բաները կարելի է աման շարել, դե էս մնացածը գյուղացիների ամանն ա, դրա համար։ Օք, մի ամիտ հանեցի։ Հիմա մենք կարանք հեսա մառոժնի էլ եմ, կստատի, վերցրել, էս մառոժնին կարելի է դնել ստեղ, էս էլ ստեղ, սենց թույն սեղան գցենք մի հատ, որ գյուղացիների դուրը գա։ Ահա, սոկը, էս հովի բուդը, ու թույնն ա էսի պրոստը։ Է, ուր ա հովի բուդը, հեսա։ Ահա, սա հովի բուդը ստե, էս պիցցայի կտորը կամ չէ լավ, սպասեք, այս ենք դնում, օպա, ահա, ու արդեն գիշեր ընկավ, հեսա գալու են, արդեն 5-ի անցել ա, սենց ասած, լավ, ավելի լավ է մենք արագացնենք, Երոգներ, դե էսի ինչ որ մեզ պետք չի, սաղ կարանք գցենք թո էթա, ահա, ահա, այս սաղ գցում ենք, որտեղ մեզ պետք չի գալու, որ արդեն օգտագործել ենք։ Հիմա Մեզ պետք է բան անել։ Այս սեղանները խիա դատարկ։ Ես բան էի լցել, բայց մեջերը։ Սավե բուդը ստեղ։ Էսի ու բանը։ Այն մենա, այն մի սոկ ուրա։ Սոկ էլ էի վեկալի ես ոնց որ։ Լավ։ Ուրեմն հետո ստե պանիրը գնաց ստեղ, ստե հացերը, հացերը կարևոր է։ Ահա, ստեղ հա այս է մյուսը։ Կակաո այսի համով է, սի հաստատ համով բան կլինի։ Ստեղ լցնում ենք։ Հետո մեզ պետք է էս blueberry, ստեղ կդնենք, ստեղ կնստի գյուղապետը, ստեղ գյուղացիները, այնտեղ էլ ես։ Ուրեմն սրանք մեզ պետք չի գալու։ Ահա, էլ ինչ կարելի է վեկալել։ Այս թավան էլ կարող էր պետք գալ, կարող էր էլի պետք գալ, բայց լավ, ոչինչ։ Սպասեք հələ։ Սրա վրա չեն կարող։ Լավ, ոչինչ։ Այս թավան էլ կարելի էր դնել, բայց չէ, լավ, պետք չի, հենց հա թավա մեզ։ Օ։ Էս ինչ լավ բաներ է։ Ահա։ Հետո բաներ կարելի է դնել։ Ստե կարելի է դնել բան։ Այս սրանցից։ Ասե կբերենք կդնենք ստե։ Всё, թույն։ Այս խի առավոտ բացով։ Լավ, հələ սպասենք մի քիչ իրիկոնը գա, նոր շարունակենք ժողովուրդ։ Արդեն գյուղացիներն է կգան։ Ուրեմն ժողովուրդ ջան, շարունակում ենք։ Ես գյուղացիներին կանչեցի, ավելի ճիշտ իրանք եկան, նայեք ստեղ, ուրեմն ես քանի որ չէի տեսել, բանը գյուղացիները եկել, մոտացել, օրինակ ստեղ էս գյուղացու, քիմիկոս գյուղացու, մեր գյուղապետը դե գիտեք, նստել են էս գյուղացիները, հարևան գյուղացին ա, հա, էլ ինքը ապրում է ոնց որ են մեր հարևան են այն տանը, այն տանը։ Սա մեր տունը, այնի իրա։ Դրա համար ինքը մեզ հարևան ա։ Ստեղ մենք բարև բան է ծանոթացա, ուրեմն ինքը մանուշակագույն շերև գյուղացին ա։ Ինքն էլ ա շատ լավ, ինքը անգործ գյուղացին ա, կանաչ շորով, անգործ գյուղացին։ Դե գործ չունի, դրա համար իրան անգործ են ասում, բայց ոչինչ։ Հա, ճիշտ ես ասում, ոչինչ։ Հա։ Ուրեմն, ես էս երկուսիդ համ էլ չէի ճանաչում, բայց արդեն շփվեցինք, ճանաչեցի, համ էլ նոր են եկել մեր գյուղացիները։ Մի խոսքով, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ, որ բոլորիցդ շատ շնորհակալ եմ, որ ինձ սենց ձրի օրինակ տուն տվեցիք, գյուղապետ ջան։ Սենց ձրի բոմբ տուն տվեցիք, մանավանդ որ ասում եք, որ բանը, հոսանք հələ պետքա քաշեք, սենց սիրուն տուն ա, շատ ապրեք, շատ։ Ախ, խնդրեմ, Ալեքս ջան։ Հա, գյուղապետ ապրես շատ։ Գյուղացիներ ջան, ձեզ էլ ապրեք, դուք էլ ապրեք, որ օգնեցիք։ Մի խոսքով մենք այսքանի ժամանակը իրար հետ ենք ապրելու ու դուք էլ ապրեք շատ, որ տենց օգնեցիք։ Ես կեսի չէի ճանաչում, ես թվում ա դուք շատ էլ լավ մարդիկ եք։ Լավ, դե կշփվենք, հիմա եկեք մեր հացը ուտենք։ Դուք էլ քաշեք ուտեք։ Դե ժողովուրդ ջան, ուրեմն մենք մեր հացը ուտենք, վերջացնենք։ Ու դեն արդեն գնանք մեր տներով։ Նենց որ Դուք լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, եթե մինչև այս պահը չէիք դրել ու մինչև այս պահը նայել էիք, իհարկե, եթե մինչև այս պահը նայել եք, ապրեք շատ։ Լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, այդ շատ կարևոր է ու անպայման։ Շնորհակալություն բոլորիդ, որ բաժանորդագրում եք ու լայքերը դնում եք։ Սենց տեմպերով մենք կարանք արդեն մեր գոլին հասնենք 100 բաժանորդի։ Եկեք հասնենք 100 բաժանորդ։ Ես շատ շնորհակալ կլինեմ ձեզանից։ Այդ շատ կարևոր է, հա, ժողովուրդ։ Մենք գտանք այս սիրուն բոմբ գյուղը ու հիմա ստեղ ենք ապրելու մեր սերիաներով։ Ես կնկարեմ ամեն ինչը, մեր գյուղի կյանքը։ Դե ինչ, ժողովուրդ, կհանդիպենք արդեն մյուս սերիաներում, իսկ ես կուզեմ ձեզ ասեմ, որ լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, որ սենց հետաքրքիր վիդեոները շուտ դուրս գան։ Դե ինչ, հաջողություն։